Թքել եմ այտենց արժանապատվության ճակատին, որի անունն է գույք պարտքի դիմաց գործարք։ Ամենաբարձր տեղից, եթե կուզեն Մասիսի գագաթից, թքել եմ այտենց արժանապատիվ գործարքի վրա, որի անունն է գույք պարտքի դիմաց։ Թքել եմ այտենց արժանապատիվ ղեկավարի վրա, ճակատին, ում օրոք տեղի ա ունեցել մարտի 1-ի ոճրագործություն։ Երևանի կենտրոնում խաղաղ ցուցարարները գնդակահարվել են։ 10-ից ավել ցուցարար եւ ոստիկան գնդակահարվել ու սպանվել են Երևանի կենտրոնում։ Էս ինչ բայղուշություն ա։ Բայղուշության էս որ բանն ա, էլի, բանա, Ռոբերտ Քոչարյանից Սուրբ Ռոբերտ կերտեք, այդպես լավ չի։ Կարող ա, հա, հասկացանք, սերունդը փոխվել, իմ սերունդը հատկապես, իմ սերնդակիցները, անկախության սերնդակիցները, գուցե երիտասարդ ավելի սերունդը, գուցե իրենք շատ բաներից տեղյակ չեն, բայց որ մեր մեծերն էլ ապրել են, տեսել են, հո պատմության մեջ գրվել ա, փոխանցվել ա, Սադարակի պալատից կարող ենք սկսել, Մեղրին խուրդա դարձնելու հայտնի օպերացիայից, հոկտեմբերի 27-ի ոճրագործությունով, ապրիլի 12-ով, մարտի 1-ով, գույք պարտքի դիմացով, վերևն Աստված, ներքևը Վլադիմիր Պուտինով ավարտենք։